Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, վերջին 4-5 օրերին Արարատյան դաշտում նկատվում է սառը օդի լճացում, որն ուղեկցվում է ցածր ջերմային ֆոնով, առանձին հատվածներով նաև մառախուղով, բայց վաղը երեկոյան ժամերից Հայաստանին Միջերկրական ծովի շրջաններից մոտենում է հերթական ցիկլոնը, որը մեր երկրում կմնա մինչև փետրվարի 4-ը ներառյալ, ինչի արդյունքում վաղը երեկոյան ժամերից սկսած մինչև փետրվարի 4-ը հանրապետության առանձին շրջաններում կդիտվեն տեղումներ, հիմնականում ձյան տեսքով։ Լեռնային առանձին շրջաններում նաև կդիտվի քամու ուժ գնացում մինչև 17-ից 20 մետր վայրկյան արագությամբ, բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Բայց քանի որ այդ ցիկլոնը գալիս է Միջերկրական ծովից, այն հարավ-արևմուտքից իր հետ բերում է տաք օդային հոսանքներ, ինչի արդյունքում վաղը ցերեկային ժամերից սկսած մինչև փետրվարի 3-ը ներառյալ հանրապետության ողջ տարածքում, այդ թվում նաև Արարատյան դաշտում ու Երևանում, օդի ջերմաստիճանը այս օրերի համեմատ կբարձրանա մոտ 7-ից 8 աստիճանով։ Այսինքն, չնայած սպասվող տեղումներին, մենք հանրապետության ողջ տարածքում կունենանք օդի ջերմաստիճանի նկատելի բարձրացում և սառը օդի լճացման վերացում։